Veteran Ardan գրում է, որ Պաշտպան Հովհաննես Խոդոյանի, Պաշտպան Արամ Օրբելյանի, Հայկ Ալումյանի, Ռուբեն Սահակյանի, Արամ Վարդևանյանի, Էրիկ Ալեքսանյանի և Վարդգես Գևորգյանի կողմից չարամտորեն չի իրականացվել իրենց դատավարական պարտականությունը, ինչ արտահայտվել է 20 թվականի հունվարի 21-ին դատական նիստին առանց հարգելի պատճառի չներկայանալով, ինչ հետևանքով խոչընդոտվել է գործիքանության դեմական ընթացքը։ Այդ պատճառաբանությամբ դատարանը ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության նորմստերի 314 ցուցիչ 1 հոդվածի առաջին մասի առաջին կետը որոշեց կիրառել դատական սանկցիա նկատողության տեսքով Պաշտպան Հովհաննես Խոդոյանի նկատմամբ մեկ պատճառաբանության դատական սանկցիա կիրառել Արամ Օրբելյանի նկատմամբ, Հայկ Ալումյանի, Ռուբեն Սահակյանի, Արամ Վարդևանյանի, Էրիկ Ալեքսանյանի և Վարդգես Գևորգյանի նկատմամբ։ Սահմանված կարգով դատարանի կողմից նկատողության տեսքով կիրառված դատական սանկցիայի վերաբերյալ կտեղեկացվի Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատը։ Հանգել դատարանցի բողոքարպան ենտակա է թեջի և քանի որ իսկ որոշմը հապարակել հուտապարտավորի կասել, եթե բողոքարպան ենտակա է, կամ եթե չէ, ապասրիք ու ենտակա չէ, ընդունեն պարզապանում։ Դատարանը պարզաբանում է, որ դատական սանկցիա կիրառելու մասին դատարանի արձանագրային որոշումը բողոքարկման ենթակա չէ։ Եթե պաշտպանները գտնում են, որ այն բողոքարկման ենթակա է, կարող են բողոքարկել։